փաստացի դու տես պետական աշխատող ես, իսկ պետական աշխատավարձից թվում է այդ շատ բարձր չի ամեն դեպքում։ Ոստիկանություն, բան ճանապարհ փակել, բացել, չգիտեմ։ Միաձանք ու կարար սարքել շենքը։ Ու առավոտը արթնացա, արդեն Ղազախստանում հայտնի։ Ու իմ Facebook-ում ավելի շատ ղազախ ֆրենդներ կան, քան հայ։ Հələ մի տուր մտ նայեմ, էլի էս մեկը։ Всё, ֆոտոս մահացավ։ Աշխարհի երևի ամենաշատ ղեկավարների հետև տեսած աթոռն է, էլի։ Այ հիմա նախագահի հետ կարող են գնանք Արմաշ սիրուն նկարներ անելու ինչ։ Դե լանձը ոնց է ժողովների ժամանակ ոտը դնում սեղանին, Քյալ էլի, քյալ։ Մեր պատկերացման քյալ։ Փախա գնացի այն մի մոտ, միջև այն տեղից եկան, ես իմ սաղ կադրեր արեցի, ինձ բանա դեպորտ արեցի։ Ում ես տալ, ասենք նախագահին տալ։ Ողջույն բոլորին, դուք դիտում եք Երևան պոդքասթը, ես Անյան եմ, Էդուարդը ու մենք այս անգամ հրավիրել ենք նախագահի լուսանկարչին Դավիթ Հակոբյանին։ Մենք միջև սկսելը ուզում ենք մի հատ հատուկ ասել, որ այն ինչ որ մենք խոսալու ենք այսօր ընդհանրապես քաղաքականության հետ կապված չի, անձերի հետ կապված չի ու Դավիթը աշխատում է կոնկրետ պաշտոնի հետ, այսինքն ցանկացած մարդ ով որ այդ պաշտոնին լինի, ինքը իր լուսանկարիչն է լինում։ Դրա համար խնդրում ենք կոմենտներում զուսպ լինել ու ավելի շատ խոսում ենք այսօր հենց Դավիթի աշխատանքի մասին։ Խնդրում ենք չորսալ քաղաքական հայացքներ խոսակցության մեջ։ Դավիթին երևի կարող է շատերը տենց չճանաչեն դեմքով, բայց ինչի որոշեցին կանչել, որտեղ ինձ թվում է Դավիթը Հայաստանի ամենահետաքրքիր աշխատանքներից մեկը ունի ու արդեն երկար ժամանակ, արդեն 10 տարի աշխատում է նախագահների մոտ, սկզբից Սերժ Սարգսյան, հիմա Արմեն Սարգսյան ու շատ թույն կադրեր, բացի նախագահներից նաև այն բոլոր բարձրաստիճան ղեկավարները, որ եկել են Հայաստան, այրանց թույն ֆոտոները, որ տեսել եք լրատվամիջոցներում, այ հենց Դավիթն է արել։ Այսօր ուզում ենք որ մեզ մի քիչ պատմի այդ ներսից, այդ ամեն ինչը ոնց է լինում ու մի խոսքով։ Դե չգիտեմ ինչից սկսեմ, պետք է երևի։ Սկսի երևի թե նրանից, թե ոնց են դառնում նախագահի լուսանկարիչ։ Դե ամեն մեկի մոտ մի ձև է, իմ մոտ ինձ առաջ որ աշխատում էր արդեն լուսահոգի Մարտին Շաբազյանը, արդեն մեծ էր տարիքով, ոնց որ իրեն փոխարինող էր պետք։ Ու քանի որ այդ ժամանակ էլ ես Պանարմենյան ֆոտոյում էի աշխատում ու ակտիվ էի լուսանկարիչի, նաև լուսաբանում էի նախագահի աշխատանքը, ու տենց ինձ ընտրեցին։ Այդ ժամանակ գոնե ամեն դեպքում այդքան շատ չէին զուտ այդ ֆոտո լրագրողները։ Ինչ որ ֆորմատով նայում են, համարենք թե այս մարդը պորտրետիստ է, ինձ հետաքրքիր։ Դե որ արդեն որ դու ֆոտոլրագրության ոլորտում ես աշխատում, արդեն համապատասխանում է քո աշխատանքը այն ինչ որ պետք է օրինակ պաշտոնական լուսանկարիչ աշխատելու համար։ Մինչև պաշտոնականը դու ունեիր ինչ որ շատ հայտնի, շատ տարածված լուսանկարներ, որոնց դրանց ասեն, հա, այս են տղեն է, եկեք իրան։ Դե ասեմ, օրինակ նույն 2010 թվականին դեռ էլ է սոցիալական ցանցերը բան այդքան զարգացած չէին ու մի տեսակ դա շատ լավ ասպարեզ է մեր համար, հա, որ քո աշխատանքները ցույց տաս, որ ասեմ, տենց շատ հայտնի նկար ունեի, չէ։ Հնարավոր է սենց գործ անելով, նախագահների հետ աշխատելով, ոնց որ ինքը շատ ավելի պաշտոնական գործառույթների ենթադրող գործ է, հնարավոր է արդյոք կողքից գործ անել։ Դե, հա, բնականաբար ու էդի բացի նաև ինչ-որ գումար աշխատելը չի, նաև որ դու այսպես ասած չլճանաս, որովհետև իրականում միշտ այդ արողակարգան նկարելով շատ մարդիկ ու շատ կարելի ասել մեծ մասը իմ գործով զբաղվողների բան են անում, սովորում են միայն ստանդարտ այդ։ Իսկ կողքից աշխատել, կողքից տարբեր բաներով զբաղվելը ոնց որ օգնում է, որ դու չլճանաս, միտքդ այդ ստեղծագործ միտքդ ոնց որ բանի լինի, էլի, խոդի լինի, այսպես ասած։ Բայց լավ կողքից ասենք դու հիմա ինչ գործ կարաս անես։ Դե ասենք գիտես, ես ասենք ֆրիլանսով կարաս ինչ որ ֆոտոներ անես։ Դե գիտես ինչ ֆրիլանս, օրինակ ես շատ սիրում եմ բնապատկերներ նկարել, օրինակ շաբաթ-կիրակի բան միշտ, իսկ բայց ամենաշատը սիրում եմ օրինակ Արարատ նկարել ու պատուանից համար ամեն առավոտ նայում եմ ու որ լավ է լինում, միշտ գնում եմ նկարում եմ։ Ոչ միայն պատուանից տարբեր տոճկեքից եմ նկարում։ Հենց էլ թարսի պես մեր շենքի դիմաց նոր շենք կառուցեցին ու փակել են։ Հիմա դժվար է, կողքով եմ էլի։ Միաձանք ու կարար սարքել շենքը օրինակ։ Ու բանը,
օրինակ տենց բաներ կամ տարբեր ինչ որ ֆոտոպրոյեկտներ եմ անում, օրինակ, չգիտեմ, համագործակցում եմ տարբեր տենց, չգիտեմ, կազմակերպություն, ասեմ, ինչ որ հետաքրքիր ֆոտոստորիներ եմ անում, տենց։ Հիմա նայ, օրինակ, այն ֆոտոները, որ դու անում ես, շատ դեպքերում դա լինում է, որ ասենք ուրիշ երկրի ինչ որ ղեկավարներ է ատելնում կամ ինչ որ մեծ սամիթ ֆորմալում ու տենց լավ ֆոտոներ է ստացվում։ Այդ դեպքում ոնց է, ինչ որ լրատվական կայքերը առնում են քեզնից այդ ֆոտոները։ Չէ։ Ես ուղղակի բաց դոստուպով հա իմ սոցիալական ցանցերում եմ դնում ու նույն օրինակ լավ օրինակը Նազարբաևի ֆոտոն, որ այդ ճանապարհով ինքը տենց հայտնի դառավ։ Չէ, այտենց առնել բան հասկացեցիք, մենք մեր գործով մեր նախագահների ֆոտոները մենք էլի բաց դոստուպով դնում ենք, որ մարդիկ ինչքան ուզեն օգտագործեն։ Այս ինչ ենք սա հարցնում էլի, ասենք հիմա փաստացի դու տես պետական աշխատող ես, իսկ պետական աշխատավարձից թվում է այդտենց շատ բարձր չի ամեն դեպքում էլի, բայց ասենք այն ֆոտոները, այն թույն որակը, որ քո մոտ կա, տենց դե փորձում ես, գիտես, նաև կարծում եմ ով ինչ էլ ասի, բայց որ նորմալ ֆոտոգրաֆ լուսանկարիչ լինես, ամեն դեպքում սոված չես մնա, էլի։ Ինչի սկսեցի քեզ ընդհանրապես հետևել Instagram-ում, որովհետև միշտ տենց սաղը սովոր ենք, չէ՞, որ տենց հա արարողակարգային ֆոտոներ, տենց անհետաքրքիր, հա, ուղղակի ոնց որ փաստն էին արձանագրում, այս մարդը գնացել է այստեղ ինչ որ հանդիպել է սրա հետ, բայց մեկ է տենց զգացի, որ ինչ-որ ագին հետաքրքիր են այդ ֆոտոները ստացվում ու նույնիսկ այն պարագայում, որ ես ասենք նախորդ նախագահի հանդեպ տենց շատ դրական վերաբերմունք չունեի, բայց ֆոտոները ինձ շատ հետաքրքիր էր։ Ու տենց ինչ-որ action կար, drive կար մեջը, տենց հետաքրքիր ռակուրսներ կային, ասենք նույն մի հատ Հարամի պապեր, որ եկել էր ստեղ, նա էլի շատ թույն ֆոտո էր, չէ՞, ստացվում սենց։ Թևերը բացված ու հիմնականում միշտ ցանկացած ինչ որ տենց միջոցառումից թույն ֆոտոներ էին ստացվում ու ինձ տենց հետաքրքրեց, լավ, էս ով է սենց կայր ձևի նկարում ու սկսեցի Դավիթին տենց հետևել ու տենց գնաց մինչև արդեն երևի մի 7-8 տարի կլինի երևի այն ամենասկզբից է հետևում եմ ու շատ թույն է, որովհետև նմանատիպ գործերը ինձ թվում է, ասենք կարելի է օրինակ համատել, չգիտեմ, ու ժամանակին ոնց էր, չէ՞, պատմիչները, ասենք Լեո կամ Խորենաց, իրանք տենց ոնց որ արձանագրում էին պատմությունը, այ ինձ թվում է հիմա ասենք նույն քո տիպի ֆոտոգրաֆների աշխատանքի արդյունքում տենց մի 20-30 տարի հետո այ մենք տենց այս ժամանակաշրջանը հիշելու ենք հենց այդ ֆոտոներով։ Մի հատ ֆոտո կար, չգիտեմ, կարող է հիշեք Քոչարյանի ժամանակ, որ Ստյուարդեսայի այդ յուբկայով բացված, օրինակ, չգիտեմ, մի տեսակ հասկանում ենք, տենց օֆիցիալ նկար չի, բայց ցակ ավելի կենթանի է ինքը, հա, քան թե օրինակ լիքը տենց պաշտոնական ֆոտոներ։ Ես պատկերացնում եմ, ես նպատակ ունեմ, օրինակ, չգիտեմ, 10 տարի կամ 15 տարի հետո ցուցահանդես անեմ, ու ես պատկերացնում այդ ժամանակ ավելի հետաքրքիր կլինի մարդկանց, քան որ այսօր այդ նույն ֆոտոներով։ Դե հա։ Իսկ այդ պաշտոնական լուսանկարներից հնարավոր, то есть դու իրավունք ունես պաշտոնական նկարներից ցուցահանդես կազմել։ Ես արել եմ, ես 16 թվականին անհատական ցուցահանդես ունեցա, առաջինը Երևանում, հետո տարբեր տեղեր ու պաշտոնական եւ ոչ պաշտոնական տենց ինչ որ միքսեր, հա, իհարկե։ Որ ես սկսեցի ֆոտոլրագրությամբ զբաղվել ու ոնց որ իմ երազանքը դառավ նախագահի ֆոտոգրաֆ դառնալ, որովհետեւ հասկացա, որ այդ այն գործն է, որ դու կարաս քեզ ռեալիզացնես, հա, այդ այն ոնց որ բանն է, էլի։ Դաշտն է։ Հա, դաշտն է։ Ու ոնց որ շատ հանկարծակի ստացվեց, հա, ոնց դառա նույն նախագահի, տեսեք ոնց որ հավատս չէր գալի ու տենց տարբեր տենց էտապներով ու միշտ տենց նկարահանումների ժամանակ որ գնում ենք, չէ, մենք նախապես գնում ենք, սպասում ենք ոնց երբ պետք է նախագահը գա,
ոնց են, չէ՞, այդպես աժոտաժը բոլորը պատրաստվում են, չգիտեմ, ոստիկանություն, բան ճանապարհ փակել, բացել, չգիտեմ, ոստիկանության մեքենա, ու միշտ այնպես մտքում եղել է, էլի հետաքրքիր է մի օր օրինակ, չգիտեմ, ցուցահանդես ունենամ կամ չգիտեմ, ինչ որ առիթ կլինի, որ իմ համար կգա կամ ես դիմավորողը կլինեմ, այտենց շատ եմ այտենց մտքերի մեջ բան արել ու շատ հանկարծակի մի օր այդ ամենը իրականացավ, երբ որ ես ցուցահանդես ունեցա ու հրավիրեցի, ինքը շատ մեծ սիրով եկավ ու այտենց նկարիչների միությունում էր ու ես էլ այտենց խառը կազմակերպչական այտենց գժանոց վիճակում, բայց որ արդեն գալիս է Արի Աբովյան փողոցի վրա դիմավորի ու այդ ժամանակ ես հասկացա, որ մի հատ երազանք էր այսպես ասած էլի, իրականացավ, որ չգիտեմ, այտենց մի գալ կաներով, ավտոներով ու ես պետքա դիմավորեմ, արդեն դժե խառնվեց իրար համաչեցի, բայց Էդ էլ էր որպես լուսանկարիչ իմ համար ահա որ մեծ ոնց որ ստիմուլ էր, իմպուլս էր, հա, հետագա աշխատելու համար, ոնց որ այդ նաև իր այցով իմ ցուցահանդեսը ոնց որ այդ этаպի իմ աշխատանքի ոնց որ sense փակեցի ու մեծ ստիմուլ էր նաև շարունակելու համար։ Նազարբայևի ֆոտոն շատ մեծ տարածում գտավ ու տենց սաղ տեղերից ով հասրեց share էին անում լիքը տարբեր միջազգային լրատվամիջոցներ եւ այլն, բայց ամենաշատը հենց իրանց մոտ էր, հենց Ղազախստանում էր, որ տենց ահավոր բում արեց, ես չգիտեմ դու տենց մի քանի անգամ դաժե գնացա եկել ես, չէ՞ այնտեղ։ Հա, իրականում ինքն իմ ամենահայտնի ու ամենատարածված ֆոտոն է ու նույն Facebook-ում իմ ավելի շատ Ղազախ ֆրենդներ կան, քան հայ։ Ու նույնիսկ ինքն էր զարմանալի, անցած շաբաթ Մյունխենում մեր հյուրանոցում դուրս եմ գալի, մի հատ Ղազախ տղա մոտիկացավ, բարև, էլ դաժե իբր որ Ղազախը մոտիկանում են Ղազախները, ես չեմ հարցնում, ճանաչում ենք թե չէ, վրաս հասկանում եմ ինչի համար, բա շատ մերսի, մինչև հիմա հիշում ենք այդ ֆոտոն, բան, ու հայ իմ համար տենց ես մի Սոչիում էր եղել, այդ ֆոտոն ես դրեցի Facebook, ու նույնիսկ այդ օրը Facebook-ը ամբողջ աշխարհում բան էր տվել Պրոբլեմ էր տարի, չէր լում պոստեր անում։ Մի կերպ դրեցի, մի խոսքով քնեցի ու առավոտը արթնացա, արդեն Ղազախստանում հայտնի։ Հեռախոսս վերցնում սաղ մի 100 հատ պրապուշ զանգ ու նամակներ ու ինտերվյուներ ու դուք սկսվեց ու նույնիսկ մինչև հիմա էլ օրինակ ես վերջում էլի հոկտեմբերին Ղազախստան նախագահ եկել էր Հայաստան, Իրան ուղեկցող լրագրողները զանգեցին էլի ինտերվյուներ, բան, հա, շուտ գնում եմ այնտեղ ինչ որ ֆոտոֆեստիվալների։ Այսինքն իրանք կանչում են։ Հայ իրանք ես շատ ժողովուրդը շատ բան է Շատ լավ են վերաբերվում էլ այդ ամեն ինչին։ Այսինքն իրանց նախկին արդեն հա նախագահի ուղղակի փաստն է, տենց որ ուղղակի իրան տենց թույն նկարել էր, թե ուղղակի հենց ֆոտոյի ֆակտորն հազում Երևի չգիտեմ, երկուսն էլ իրար հետ, որովհետև բացի այն որ այդ իրանց նախագահն էր, նա ինչ որ հետաքրքիր ֆոտո էր։ Ու նույնիսկ որ Նազարբայևը հրաժարական տվեց, ես մտածեցի, վсё, ֆոտոս մահացա, բայց հակառակը ասեմ, դա երկրորդ ծնունդը ապրեց այդ ֆոտոն դրանից, քանի որ հիմա ինքը մի տեսակ դարավ բան, Ելբասի են իրենք ասում, ոնց որ ազգի հայր դարավ ու այդ ֆոտոն մի level բարձրացավ ավելի, հա։ Ու ցավոք սրտի ես շատ եմ այսքան տարվա մեջ, հա, ես միշտ Ղազախստանի հետ եմ ասոցացվում, հա, որտեղ գործողումներին, որտեղ Ղազախներ են տեսնում, ինձ սաղ հետ ես ճանաչում եմ, ծանոթ եմ, բայց այնց էլ չստացվեց Վուն Նազարբայևի հետ մի անգամ լուսանկարվել կամ չգիտեմ, մի հատ, բայց ձեռք սեղմեմ այսպես ասած, բայց հուսով եմ կստացվի։ Նույնիսկ ես իր լուսանկարը մի քանի անգամ ուղարկել եմ թե իր, չգիտեմ, աշխատակազմի միջոցով, թե այլ նաև մարդկանց միջոցով։ Ես հուսով եմ, որ կունենամ իր ստորագրության ֆոտո, մի հատ իմ հիշատակի համար, իմ կոլեկցիայի համար, մի հատ էլ իր հետ էլ լուսանկարվեմ ու ես էլ նենց կատակով իհարկե կասեմ, որ Նազարբայևի ֆոտոյի շնորհիվ ես նաև իմ տան վարկը փակեցի վրձը։ Իսկ вообще ոնց է այդ նկարները երբ որ արվում է, ինչ որ ձև խմբագրվում են դրանք, օրինակ այս կարելի է, այս Ոչ թե կարելի չի կարելի, ավելի ճիշտ է արդեն նույն ես եմ, չէ, առաջին ինտրուդուցիոնը միշտ ես եմ անում ուղարկում իմ այսպես իմ ղեկավարներին, իրանք էլ արդեն դե ես տարիների ընթացքում արդեն գիտես որն է հրապարակման ենթակա, որ ինչ-որ առանձնակապես տենց ինչ-որ կրիտերիաներ չկա, որ նորմալ լինի այդքան։ Իսկ լավ, ասենք այն այ հենց այն մարդիկ ում որ նկարել ես Օրինակ լինում է տենց որ ինչ որ անեն որ նու հիմնականում ոնց է լինում չէ որ ֆոտոգրաֆը Հələ մտուր մտ նայում էլի էս մեկը Այ չէ արի մտ նորից էլի Չէ դա իրանց աշխատանքը թույլ չի տալի տենց անեն էլի Բայց մենակ տենց արարողակարգային ֆոտոներ չի չէ այսինքն ինչ որ տենց մի քիչ բեմադրված բաներ էլ երբեմն լինում է ամեն դեպքում
նենց շատ բեմադրած մի քիչ շատ կոպիտ է, բայց օրինակ կարող է, չգիտեմ, մարդը կանգնած սպասում է, հա, ինչ որ հանդիպում, գնաց խնդրես, ասես մի քիչ սենց կանգնի, բայց նենց չէ, որ հատուկ գնացել ենք այդտեղ, տենց, բայց այդ տիպի դրվագները լինում են բնականաբար։ Լուսանկարիչները կենթանի ֆոտոներ ստանալու համար հիմնականում խոսում են այն մարդու հետ, ում նկարում են, ասեն, հլբա եսի ինչ պատմի, չգիտեմ ինչ պատմի, այստեղ ժպտա եսի ինչ նախագահների հետ ոնց է իրականում։ Դե սկզբի տարիներին դժվար էր, ես շատ էի բանանում, ամաչում, քաշում, բայց տարիների ընթացքում այդ բանը կանցավ, կոտրվեց, այսպես ասած, ու արդեն բավականին հենց այդ նույն անմիջական կոնտակտն է լինում, որ ու ասեմ դες ես տենց փորձում եմ միշտ անկեղծ խոսամ, այն առումով այդ նույն ժարգոնով, հա, ոչ պաշտոնական բան, ու իրանց դուրը տենց ավելի էր գալի, էլի, որ ավելի անմիջական ես էլի խոսում։ Տենց մի հատ հայտնի պատմություն կա, Պլատոնը, որ իմիջիայլոց չգիտեք, նայեք շատ թույն ֆոտոներ անում, օրինակ նույն Esquire-ի շատ աբլոշկաներ ինքն արել ու տենց նույն Օբաման, Պուտինի շատ հայտնի նկար է ու մի անգամ պատմում էր ոնց է Պուտինին նկար է որ տենց էլի անվտանգություն մի 100 հոգետ սենյակում լցված տենց ինչ-որ գնացել են իրան մի 100 անգամ ասեն որ այս կարելի է, այս չի կարելի 5 րոպե ունես, ավել չէ եւ այլն ու այդ ժամանակ երբ որ այդ Պուտինը գալիս է տենց սառն դեմքով սկսում է նկարել զգում է ինչ-որ չի ստացվում կոնտակտը մի անգամից թեմա է բացում ասում օրինակ լսել եմ Beatles եք սիրում Պուտինը ցենց ժպտալով ասում է հա ասում է իսկ Պոլ Մակկարտնին եք շատ սիրում թե Լենոնին դա ասում է օրինակ Պոլ Մակկարտնին իսկ որ երգը մի խոսքով սկսում են ինչ Beatles-ից խոսալ ասենք Պուտինի հետ ու բացվում է այդ միցակ այդ սառնոցը կոտրվում է ու տենց շատ հայտնի արդեն նկարներ է ստացվում ու իմիջիայլոց ինքը երևի ամենաշատ տենց հենց աշխարհի հա այդ ՄԱԿ-ի ասամբլեայի ժամանակ էր ինքը նկարում երբ որ բոլոր երկրների ղեկավարները գնում են Նյու Յորք ամենաշատ ղեկավարներ նկարած երևի ֆոտոգրաֆն է ու տենց ստուդիոնի վիճակում հա ինքը մի հատ նույնիսկ մի հատ վիդեո կա իմիջիայլոց լինկը կարանք դնենք ստեղ նայեք եթե հետաքրքիր է մի հատ տենց պուճուր տաբուրետկա ունի որ տենց միշտ տանում է դնում է տաբուրետկան հետև այդ ֆոնը ու նկարում է ու տենց մի անգամ կատակով ասում է այս աշխարհի երևի ամենաշատ ղեկավարների հետև տեսած աթոռն է, էլի որ նստել են։ Մի խոսքով, բայց կոմոդը իրականում ագին տենց ղեկավարներ սամիտների, կոնֆերանսների ժամանակ հա փորձում են բոլորին նկարել։ Օրինակ, ես Տրամպին վաղուց շատ էի ուզում այսպես նկարեի, չէր ստացվել, բայց այս Դավոսում ստացվեց այս տարի։ Շատ հետաքրքիր կերպար է, էլի ինքը զուտ մեր լուսանկարիչների տեսանկյունից էլ նույնպես ինչ-որ միշտ ինչ-որ դեմքի հայացքները փոխում, ինչ-որ տարբեր ինչ-որ աչքերը էս կա ու հետաքրքիր էր բավականին։ Իսկ ինքը այդ կերպարային անում, թե ինքը իրականում տենցն է։ Դե ոնց հասկանում ենք, ոնց որ իրականում է տենցը։ Իսկ դու որ պահից սկսած, որ համայնք նկարեցիր, տարբեր ինչ-որ միջոցառումների ժամանակ դու նկարեցիր, նայեցիր նկարներ, դու հենց այդ պահին հասկանում ես, որ այս նկարը տարածվելու է ու viral է լինելու, թե հետո ինչ-որ մի կա որ տենց է հենց նայում ես մի անգամից արդեն հասկանում ես, կա որ հետո ես օրինակ նույն այդ հերոին պապի ֆոտոն ես ճիշտ տեսել եմ նույնիսկ այդ առաջին ադբորը այսպես որ արեցի չէ ընտրել այդ ֆոտոն հետո ես իմացի լավ դնեմ, չնայած Facebook-ում տեսել էի իմ գոլեգաները դրել էին նման տիպ կադրեր, ասի լավ, դե լավ, ես էլ դնեմ ու դրեցի ու պարզվեց լավ հաջողություն ունեցավ իմը։ Տենց էլ է լինում։ Բայց կան այնց օրինակ ֆոտոներ, որ արել ես ու որ էլի տենց ցեք բոմբ ֆոտո է ստացվել, բայց տենց որ ասես դե լավ չէ, չի դզում էլի գցենք բան տենց ցեք որ ինչ որ այսինքն մոտարապես այդ ստյուարդեսայի կադրի նման մի բան էլի։ Դե կան տենց բաներ, որոնք ասենք հա հիմա զուտ նույն թեկուզ այդ քաղաքական տեսակետից կարելի է չհրապարակել, դե դրանք ինչ որ ժամանակ հետո արդեն պետք կգան։ Հա տվյալ իրավիճակում, տվյալ ժամանակում չեն հրապարակում, բայց ինչ որ մի տարիներ հետո օրինակ տենց ֆոտո կա իմ նույն ցուցահանդեսում ես կախել էի 16 թվականին, բայց դա նկարել էի 12 թվականին բանում Սոչիում, երբ որ Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի նախագահների հանդիպում կար Այդտեղ դե Մեդվեդև այդ ժամանակ Մեդվեդևն էր նախագահ ու ինքը սերուն էր, չէ, ֆոտոյի հետ։
ինքը մեր ու Ադրբեջանի նախագահներին ասաց կանգնեք ձեզ ֆոտոսեսիա այսպես ասած անեմ ու ինքը իրեն Hasselblad ապարատով տենց նկարում էր մենք էլ տենց ֆոտոգրաֆներով կողքից էինք նկարում ու դաժե հարցնում էր մեզ քանի մեգապիքսել է ձեր ֆոտոն ասում ենք 12 16 ինքը ասում էր իմս 48 հա Այն ժամանակ ու այդ ֆոտոն չհրապարակվեց այնուհետ մեզ էլ զգուշացրին պետք չի բան բայց 4 տարի հետո օրինակ ցուցահանդեսին ես կախեցի ու դա բավականին տենց հետաքրքիր էր մարդկանց էլ որովհետև միշտ տենում են չէ տենց պաշտոնական sense նստած մի քանի րոպե նկարում են դուրս են գալի բայց այդտեղ ինչ-որ ավելի ինչ-որ ջերմ վիճակ էր Իսկ հեչ եղել է իրավիճակները, երբ որ ինչ-որ մի բան սենց մտածես գնաք ինչ-որ հանդիպման, դու այնտեղ պատրաստ ես, եսի ինչ տեղի ունենա, որ ասես բայց այդտեղ թույն կադր կստացվեր։ Եղել է շատ է եղել ու ափսոսացել ես, որ այդ բանը տե չի, օրինակ գնացել եմ մի սենյակ, որտեղ Wi-Fi կան նկար ուղարկելու ու ունդ է ինչ-որ հետաքրքիր իրադարձություն ա եղել ու բաց ես թողել։ Կամ որ մինչև հիմա փոշմանում եմ, էլի։ Օրինակ ինչ որ տենց հետաքրքիր բան կա։ Դե օրինակ նույն բանը մեր նախագահը եւ Ադրբեջանի նախագահը ոնց որ հանդիպման ընթացքում դուրս էին եկել, այդ ֆոտոն կա հեռախոսով էին նկարել, բայց ափսոս ես չէի, որ դուրս էին եկել այնտեղ այգու պես բան կար, նստարաններ, երկուսով նստած իրար հետ տեսել է Այն sense սպիտակ ոնց որ կաֆեի նման բաներ։ Ես չեմ տեսել։ Օրինակ ես ավոր ափսոսում եմ, որ դա ես չկարողացա նկարեմ, դա շատ լավ ֆոտո կլինի։ Ինչ որ մեմեր բան, դաժե ես եմ մեմ սարքել։ Հա, մեմերել են արել։ 10 տարվա աշխատանքային ստաժով նախագահի լուսանկարիչ է, քանի երկիր է գնացել լուսանկարել։ Մի ժամանակ ճիշտ ասած հաշվում եմ, մտել ծրագիր ունեի, տենց որ բայց հիմա դա կորցրել եմ, բայց մոտավորապես Դե մի 50 հատ հաստատ, որ նայ, ասենց ասեմ, քանի որ կա երկրների մած շարք, որոնք մենք մշտակպես միշտ այդ երկրներն ենք գնում։ ՄԱԿ-ը, Նյու Յորքում, հա, չգիտեմ, Ֆրանսիա, Ռուսաստան, Բրյուսել, կա երկրներ, որ բայց ամեն տարի մի քանի երկիր է, որ նոր է լինում։ Բայց անկեղծ ասած, հեսա գնամ կհաշվեմ, ինձ հետաքրքիր է, բայց 50-ից անցա հաստատ։ Նաև մի ժամանակ հաշվում էի քաղաքներն էլ։ Օրինակ այս տարի առաջի անգամ Իսրայելում եղա ու շատ հետաքրքիր, նո Երուսաղեմն էր շատ հետաքրքիր ու իրականում ասենց ասեմ զարմացա կամ իրականում շատ հպարտացա որ հայ են, որովհետև Երուսաղեմի մեր հայկական այդ թաղամասը, եկեղեցիները, նույն Հարության տաճարում մեր հատվածը կամ Սուրբ Ծննդյան տաճարում ասենց հպարտություն ես զգում, որովհետև նաև ընդ 3 եկեղեցի չէ, մեկը կաթոլիկն է, միլիարդով մարդիկ են, ուղղափառը 100-ավոր միլիոնների բնակչություն ու մենք մի սաղիրավեց 10 միլիոն մարդ, հա, ասենք թե ու մենք մեր հավասար տեղը ունենք այդ սրբավայրերում ու տենց, չգիտեմ, տենց գանձեր ունենք, տենց, չգիտեմ, եկեղեցիներ ու բաներ ունենք ու իրականում շատ լավ ես քեզ ասում։ Նոր էմոցիաներով դու ստանում ես նոր ֆոտոներ անելու, ասենց ինչ որ լինում է, որ գնացիր, նոր բան տեսար, դրանից շատ ոգեշնչվեցիր ու ոչ թե տեղում այդ ոգեշնչանքը կարողացար օգտագործել, որ հենց տեղում սիրուն նկարներ անես, այլ ասենց այդ բերում ես հետո դու հետո ասում ես, այ հիմա նախագահ հետ կարող են գնանք Արմար սիրուն նկարներ անելու, ինչ որ տես մի բան։ Դե այդ ոգևորվածքը շատ տարբեր բաներից կարա լինի, տենց չկա որ հատուկ բերես, ինչ ասեմ, օրինակ շատ եմ, չէ, նույն Instagram-ով հետևում ենք տարբեր ֆոտոգրաֆների հետաքրքիր, ու որ էլի նայում եմ սիրուն կադրեր եմ տեսնում, դրանից էլ եմ ոգեշնչվում, փորձում եմ ոչ թե կրկնեմ, այլ նմանատիպ, թեկուզ ես չեմ էլ ամաչում այդ կրկնել, ասում մեկը տարբեր է ստացվում, օրինակ ես շատ եմ փորձել, շատ եմ սիրել Pete Souza-ի ֆոտոները, Օբամայի, ու ոնց որ իրանից շատ եմ ոգեշնչվել ու փորձել եմ նմանատիպ կադրեր անեմ ու չգիտեմ կադրեր կամ մի քիչ նման է, մի քիչ բան է ու հիմա էլ շատ տենց լուսանկարիչների եմ հետևում ու իրանց աշխատանքներից էլ եմ ոգեշնչվում, ասում լավ վաղը որ մենք գնանք չգիտեմ Էջմիածին, փորձեմ այսպես կադր անեմ կամ չգիտեմ գնանք այստեղ։ Հենց պաշտոնական լուսանկարողների մասին է խոսքը։ Եվ նենց, հա, քանի որ ես այդ ֆոտոժուրնալիստիկայի բնագավառում եմ, ես տենց ավելի շատ տենց ֆոտոգրաֆների եմ հետևում ու իրանց աշխատանքը, որտեվ նույն ոճն է, որ մերը ոչ բեմադրա պաստանովիչնից չեն, էլի, դրանք ռեպորտաժ են ու նայում ես ինքը ինչն է տեսնում, օրինակ ես դա չեմ տեսել կամ մեր իրականության մեջ այդ հայացքով չես նայում իրերին կամ մարդկանց, բայց իրանց հետևելով այդ այսպես ասած ռակուրսները նաև բացահայտում ես։ Օրինակ Պիցոզայի մասին որ ասացիր, այն բանանով նկարը ինքն էր, չէ՞ նկարել Օբամայի։ Այն որ sense բանանա Օբաման sense նայում այդ բանանի հետևի ֆոնից։
ուղղակի հետաքրքիր է իր մոտ ահա որ շատ է այդ ինքնահեգնական եւ հեգնական վիճակները, որ նայում ես ոչ թե վատ երանգով, այլ հումորային մատուցումը նույն նախագահի։ Ու ինձ միշտ հետաքրքրել է արդյոք հնարավոր է ուրիշ տեղից վերցնել այդ հեգնական վիճակները ու օրինակ մեր երկրում օգտագործել։ Դա հեգնականն է վերցնում, դա տվյալ անձի տեսակն է։ Ինքը ցույց է տալի տվյալ անձը ոնց է ժողովների ժամանակ ոտը դնում սեղանին, չգիտեմ, աթոռին, մյուս կամ այդ իր պահվածքը այդ տվյալ անձին է ինքը ցույց տալի, մենք տարբեր կուլտուրաներ ենք էլի ապրում, քիչ մեր համար դա նորմալ չի մեր համար, բայց ոչ թե Իրանից այդ իր ղեկավարի պահվածքն ես վերցնում, այլ Իրանից իր նույն այդ աշխատելա ոճը, տեսնել կադրն ես փորձում։ Օրինակ, չգիտեմ, այդ դռան փորձես նկարես, ոնց որ գողտու, հա, այսպես հայացքով նայես, օրինակ իր մոտ շատ տենց կադրեր կա ու ոնց որ նայելով փորձում ես դուել, որովհետև մենք սովորենք որ դուռը բացենք, գանք նորմալ նկարենք, բայց նորմալ նկարելուց բացի մատեր արդեն իմ մոտ այդ նայելուց հետո միշտ բանա դուրս գալիս մա դռան էլ ես փորձում։ Բայց կարծում ես այդ պատահական նկարները Իրան, թե այդտեղ ինչ որ խորը մարքեթինգային ուսումնասիրական ինչ որ բաներ կա։ Հեսա ասեմ, նույն Ամերիկայի նախագահի լուսանկարիչները տարիներով իրանց մոտ արդեն ավանդույթ է, ինքը միակ ֆոտոգրաֆը չի, որ այդ ոճով աշխատում, ես տենց գրքեր ունեմ, որ չգիտեմ 60-ականներից սկսած իրանց պաշտոնական լուսանկարիչները այդ ոճի մեջ են աշխատել, համել միշտ ամերիկացի ղեկավարները ավելի տենց casual անձնավորություններ են եղել, իրանց այդ ավելի հեշտ է եղել, իրանք այդ տիպի են եղել ու այդ ժանրը ոնց որ այդտեղ է հիմքը դրվել, այսպես ասած, ու այդ sense ավանդույթներով գալիս է։ Իսկ կարող է Արմեն Սարգսյանը այդ ժանրի ներածությունը սկսել է Հայաստանում նկարվելով օրինակ պասպավակով։ Չէ, ժանրի ցաթելադում, դա էլի եմ ասում, մարդու տեսակ է։ Օրինակ նույն 4-րդ նախագահը ինքը ուրիշ տեսակի մարդ է, ավելի անմիջական, կամ չեմ կարող ասեմ ավելի կամ իր տեսակը ուրիշ ձև է, հա, դրա համար նույնն էլ չգիտեմ, Օբամայի տեսակը ուրիշ է, նույն Տրամպին ուրիշ է։ Ես նայում եմ ֆոտոները, Տրամպի ֆոտոները ընդհանրապես կապ չունեն նույն Օբամայի ֆոտոների հետ։ Իսկ Օբամայի այդ անմիջական կերպարի մեջ այ հենց այդ ֆոտոների դերը շատ մեծ էր, որովհետև այ իր այդ նախագահության ավարտից հետո երբ որ այդ հրապարակվեցին այդ մի քանի հազար ֆոտո հրապարակեցին ու հիմնականում տենց backstage-ային ֆոտոներ էին, էլի, ինչ որ տենց աշխատասենյակում նույն այդ ոդկերը վրան դրած, այնեղ մի հատ տենց լիքը ծիծաղալու բաներ կար, որ օրինակ ինչ որ մեկը գնացել կշռվել է, ուզում էր կշռվել, ինքը գնացել ոտը դրել էր։ Ու այդ միցակ մարդկային կողմից են ցույց տալի, էլի, այդ ղեկավարներն ու միցակ կոմոդ եթե նույնիսկ դու տենց որ քաղաքական տեսանկյունից չգիտեմ համակրում ես կամ չես համակրում, բայց sense մարդկային որ տեսնում ես, միցակ վերաբերմունքը փոխվում է, բնականաբար։ Նույնն այդ որ ասում ես անմիջական, այդ National Geographic-ը ֆիլմ էր արել Պիտ Սոզայի մասին ու Օբաման էլ էր հարցազրույց տվել այդ ֆիլմում ու ասում էր որ ինքը մեր ընտանիքի ոնց որ անդամ լինի, նաև էդ էլ է էլի ֆոտոգրաֆին օգնում, որ ոնց որ դոստուպ ես ունենում ավելի։ Այս էդ է ուզում ջալոց հարցն է, ինձ մի անգամ մեկը էլի Հայաստանի տենց հայտնի ֆոտոգրաֆներից մեկը պատմում էր, որ ոչ նախագահներին, բայց էլի տենց պաշտոնական որ ֆոտոներ էր անում ու որ մի անգամ տենց այդ մարդը եկի ասելա բանա, այս աղջկաս հարսանիքն է, տենց ուզում եմ դու նկարես, էլի այդ քան որ տենց հաստատ այդ ժամանակահատվածում իսկականից տենց որ ընտանիքի անդամ ես դառնում, այդ տենց ոչ օֆիցիալ, դեռ ուրիշ թեմայով եղել է, որ տենց ֆոտոներ անես։ Դե հա, ի՞նչ է եղել։ Տենց ծնունդներ, բան։ Չէ, նայած ուրիշ մարդկանց ծնունդներ եղել է։ Չէ, հենց չէ, ղեկավարների չէ, տենց չեմ նկարել, բայց չգիտեմ, կարող է իրանց թորներին, թորնիկներին բան նկարել եմ։ Իրանց ոնց որ սեփական օգտագործման համար նկարներ էլի։ Հա, եղել է, բայց տենց որ ասում տենց շուտ քեֆեր, մեֆեր, չէ, տենց բաներ չէ, բայց շուտ դուք երեխեքի հետ բան է, այդ տիպի բաներ են։ Դու ասում ես որ տարբեր երկրներ ես գնացել 50-ից ավելի ու այդ քո գնալու ընթացքում ամեն անգամ ենթադրաբար ինչ որ բացահայտումներ ես արել։ Կարող ես պատմել հենց որպես Դավիթ անձ ու որպես Դավիթ նախագահի լուսանկարիչ ինչ որ կոնտրաստների առերեսվել ես թե չէ։ Դե օրինակ մեր աշխատանքը հենց ինքը տեղով նույն կոնտրաստը, որտեվ կարող է մի օր մի հատ սահմանամերձ գյուղում լինենք, հաջորդ օրը չգիտեմ Փարիզում, Լոնդոնում, չգիտեմ
Նյու Յորքում, հա, այդ կոնտրաստը մանավանդ տարիների ընթացքում սկսում ես ավելի շատ մտածել, հա, շատ բան։ Սկզբում որ գնում ես, չգիտեմ, սիրուն տեղեր, չգիտեմ, Հռոմ, Փարիզ կամ մյուս տեղ, ասես հիանում ես, ասում ես, «Վայ, այս ինչ լավ տեղեր են, մենք բա սենց նենց», բայց որ տարիների ընթացքում մի քիչ էլ որ սենց փիլիսոփայորներ ես նայում, մեր համար լուբոյ հայի համար ամենալավ տեղը Հայաստանն է ու այդ ձևական խոսքեր չեն նույն օրինակ Ճապոնիա ենք ես վերջերս գնացել ու ընդ որ խոսում ես ընդեղի ապրողների հետ թե ինչ դժվար է այնտեղ կյանքը, հա, առաջի հայացքից ճապոնացիները չէ շատ կրթված, շատ չգիտեմ զարգացած երկիր են, որտեղ չգիտեմ լիքը աշխատանք կա, բան կա, բայց պարզվում է մարդիկ ընդ իրանց կյանքը ապրելուց որ ժամանակ չկա, միայն աշխատանք ու ճանապարհ, որտեղ շատ տրաֆիկ է, չէ, քնում հելնում գնում են գործի ու հասկացանք, որ մենք մեր երկրում շատ երջանիկ ենք ապրում, ու դա չենք գիտակցում էլի ոչ թե նրա համար որ մենք չգիտեմ շտապելու տեղ չունենք կամ մեր մոտ տրաֆիկ չկա կամ բան չկա, բայց մեր մոտ մտածելակերպը մի քիչ ուրիշ ձև է ու հասկացա որ մենք շատ բավականին երջանիկ ազգ ենք։ Ես որ նայում եմ Ճապոնիայի մասին շատ sense կարծրատիպ կոտրող բան իմ համար դարձավ եմ, որ ես իմացա, որ Ճապոնիայում գոյություն ունի մի հատ տերմին, որը նշանակում է աշխատանքային գերհոգնածության պատճառով մահ հնչում է որպես կարոսի ու դրա պատճառը դարձել է այն, որ Ճապոնիան ոնց որ տարիներ շարունակ աշխատաշուկայում sense առաջի տեղն էր զբաղեցնում, հետո իրանց անցավ Չինաստանը ու Ճապոնիան որոշեց ինչ որ նոր միջոցներ գործարկել, հա, որ հասնեն նորից առաջի տեղը գրավեն ու դրա պատճառով լիքը ճապոնացիներ սկսեցին sense գործի տեղը շատ երկար մնալ, շատ երկար, այսինքն այն աշճանի, որ տարբեր օֆիսներ որոշեցին ինչ որ մի ժամից սկսած օֆիսի լույսերը անջատել, որ մարդիկ գնան տուն, որովհետև մարդիկ սկսել են գործի տեղը մահանալ։ Ու ոչ պակաս ուշագրավ փաստեր է, որ ճապոնացիներին ինչ որ լգոտաներ տրվեցին, որ իրանք կարող էին գնալ տուն, ինչ որ ոնց որ day off-էր շատ ունենալ ու Ինձ թվում է, եթե Հայաստանում դու ունես հնարավորություն day off վերցնելու, դու դրանից օգտվում ես։ Ճապոնիայում այդ հնարավորությունից օգտվել է ընդհանրապես ճապոնացիների 4%-ը։ Այդ եւս ինչ որ Քյալ էլի, քյալ։ Մեր պատկերացման քյալ, հա, բայց մեր մտածելակերպին շատ տարօրինակ է, բայց Իսկ օրինակ դա շեյր։ Կարքին հաղորդման բանն է, էլի, որ այգում եմ որ խոտերի մեջ պարկած է, որ ասում եմ ինչի՞ց է պետք է աշխատեմ, այդքան սովորեմ տանջում, վերջում պետք է էլի խոտերի մեջ պարկեմ, հիմա մեր բանն է։ Լսի, իսկ որ նախագահների հետ տարբեր ժամանակ գնացել, ինչ որ պաշտոնական հանդիպումների, այնտեղ չի եղել dress code լուսանկարչի համար։ Դե միշտ էլ կա, հենց իմ որ նոր սկսեցի աշխատել, խնդիրը այդ էր, չէ՞, մենք սաղած ֆոտոգրաֆներով մի քիչ տենց casual ենք, բայց իմ գործում պետք էր տենց կոստյում բան, բայց ես տենց մի քիչ դժվարությամբ բայց մտա այդ բանի մեջ։ Հա, հիմա որ այդ պաշտոնական այցերի ժամանակ, այդ կոնֆերանս սամիտների ժամանակ հագնում ենք կոստյում։ Բայց բոթասներով։ Դե ես վերջում տես մեկ-մեկ հագնում եմ, բայց բանը փորձում եմ, դա նաև օգնում է, որովհետև նույն security-ին բան, տես բանին ուշադրություն է դարձնում, մի քիչ որ այդպես էս հագնվում, ավելի հեշտ է ալնում տեղաշարժվելը, բան անելը, դրա համար։ Այսինքն պաշտոնականով ու արտաքին տեսնելը հա ազդում դրա վրա, չնայած բեյջերով է բանով, բայց ամեն դեպքում տեղեր կան, որ դու տենց կարող ես այսպես ասած պլստաս, էլի, որովհետև տեղ կա մենք դոստուպ չունենք, հա, մեր բեյջով, բայց ինչ որ մի քիչ լուրջ դեմքով մի քիչ ապարատը պահած բան անցնում ես, այդտակ տենց դելեգատի տեղերն բան չեն ասում։ Տենց եղել է նույն այդ Մյունխենի կոնֆերանսին 11 թվականին, որ ես այդ բեյջով իրավունք ունեի մտնեի այդ սրահը, բայց նկարելու իրավունք չունեի։ Ու որ մտա սկսեցի նկարել այդ օֆիցերը, այսպես ասած պրես օֆիցերը, եկավ որ ինձ հանի, ես կարելի ասել փախա գնացի այն մի մոտ միջև այն տեղից եկան ես իմ սա կադրեր արեցի ինձ բանար դեպորտ արեցին այսպես ասած էլի բայց իմ նպատակին հասա Կարաս top 5 մարկանց ասես ում հələ չես նկարել բայց կուզենաս նկարես Գիտես ես այն ժամանակ ունեի շատ ուզում Ֆիդել Կաստրոին բայց չստացվեց իրան Հիմա ճիշտն ասած օրինակ Պելեին կուզեի ես sense ֆուտբոլի մեծ սիրահար եմ Պելեին կուզեի Մարադոնային էլ ճիշտն ասած կուզեի դե Տրամպին էի ուզում դա ստացվեց օրինակ միշտ ինձ շատ հետաքրքիր է Պուտինին նկարելը ինքն էլ այդ բանի ազդեցության տեր մարդ է ու իրան միշտ
փորձում ես։ Ես էլ միշտ կուզեի նույն Նազարբայևի համարժեք մի հատ ֆոտո իրանել անեի։ Դե իրականում այսօր ով կա, հա, աշխարհում այս պայդրությամբ շատերին տենց գործի բերումով տեսել նկարել ենք, բայց հիմա ցենց չեմ մտավերում։ Իսկ օրինակ որ ֆոտոն արել ես արդեն ամեն ինչ վերջացրել ես, բայց ասենք նենց մարդ, հա, ասենք, չգիտեմ, Պելեի կարգի կամ ասենք Ֆրանսիի, չի լինում որ ինչ որ ուզում ես դու հետը նկարվես։ Հա, շատ է լինում, օրինակ, ասեմ, այն սկզբի տարիներին ավելի շատ էր լինում, հիմա մի քիչ, օրինակ ես նույն Պուտինի հետ կուզեի շատ նկարվեի, բայց օրինակ Խոսե Մուխիկային գիտեք, այն Ուրուգվայի, հա, ինքն էլ շատ բան, մարդը իր հետ էլ համ իրան նկարեցի, համ իր հետ նկարվել ես։ Հա, իր հետ նկարվել եմ։ Իսկ ում ես տալ, ասենք նախագահային տալ։ Չէ, մեր օպերատոր տղեկի, մեր գոլեգային օպերատորն է։ Այսինքն հիմա դες մի հատ մեծ բազա է ունես, կոնկրետ այդ մարդկանց հետ ֆոտոների, հա, հավաքում եմ։ Այն ժամանակ որ ավելի, այսպես ասած, երիտասարդ է, այսպես էնտուզիազմ լցված է, ավելի շատ է նկարվում։ Մերսի որ եկար։ Դրամ Հասկանանք, որ շատ բան մեզ չես կարող պատմես, դժվար է, բայց ամեն դեպքում ինձ թվում է հետաքրքիր էր։ Անպայման subscribe եղեք մեր էջին, կոմենտներ գրեք, ում կուզենաք տեսնել այստեղ մեր մոտ։ Լավ մնացեք։